Հայաստանի Հանրապետության կառավարության հարգելի ներկայացուցիչ, հարգելի պատգամավորներ, տիկնակ եւ պարոնակ, սիրելի քաղաքացիներ։ Քննարկվող հարցը անչափ կարևոր է մեզ համար եւ քանի որ քննարկման ընթացքում ոչ միայն խոսք գնաց հյուսիս-հարավ ճանապարհի կարևորության մասին, այլ նաեւ խոսվեց առհասարակ տարածաշրջանային անվտանգության, տարածաշրջանային ծրագրերի ռազմավարության մասին, ես հարկ եմ համարում նաև ներկայացնել մեր կարծիքը։ Իհարկե հյուսիս-հարավը դա ռազմավարական նշանակություն ունեցող ծրագիր է եւ ես այստեղ համամիտ եմ Բարգավաճ Հաստատության ներկայացուցիչ Միքայել Մելքոնյանի եւ բոլոր այն մեր գործընկերների հետ, ովքեր որ իրենց ելույթներում նշեցին, որ հյուսիս-հարավ ճանապարհը ունի կենսական նշանակություն Հայաստանի Հանրապետության համար։ Այսօր երկու կարծիք ունել չի կարող։ Ինչպես նաեւ ռազմավարական կենսական նշանակություն ունի մեզ համար նաև Իրան-Հայաստան երկաթուղին։ Այն, որ սրանք մեր տրանսպորտային ռազմավարության երկու հիմնասյուներն են, սա փաստ է եւ անկախ կուսակցական պատկանելությունից, ես կարծեմ, որ այս դահլիճում բոլոր սթափմտածող մարդիկ պետք է ունենան այդ կարծիքը, որ թե առաջինը եւ թե երկրորդը բխում են բացառապես մեր պետության շահերից եւ այո մենք պետք է քայլեր ձեռնարկենք, որպեսզի այդ ծրագրերը իրականանան։ Պարոն փոխնախարար այստեղ իր կարծիքը նշեց, ես կիսում եմ նրա կարծիքը, որ մենք պետք է շարունակենք։ Այն որ կլինեն տեխնիկական թերություններ, սա պարզ է, բայց թերությունները չկան այնտեղ, որտեղ աշխատանք չկա։ Հիմա ես կուզեմ խոսել իմ հարգարժան գործընկերոջ ելույթի մի շարք դիտարկումների վերաբերյալ։ Խոսք գնաց, որ Հայաստանը իզոլյացիայի մեջ է, Բաքու-Թբիլիսի ջեհանի մասին խոսվեց, որ երեք պետությունները իրար հետ են ծրագիր իրականացնում։ Այդ երեք պետություններից երկուսը մեր հակառակորդներն են՝ Ադրբեջանը եւ Թուրքիան։ Ժողովուրդ ջան, նենց եք արտահայտում այստեղ, ոնց որ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ չլինեիք։ Պրոբլեմը մեր մեջ չի, անկախ նրանից հանրապետականն է իշխանության հակը, թե ՀՀՇ-ն, թե Բարգավաճը, թե ՕԵԿ-ը, պրոբլեմը մեր մեջ չի։ Պետք չի ամեն ինչի ծլակները ուղղել իշխանության վրա։ Այդքան լավ անուղեք 90-ականներին անեիք այդ ծրագրերը։ Չթողայիք, որ Թուրքիան շրջապակի Հայաստանը։ 93 թվականին Թուրքիան շրջապակեց Հայաստանը։ Բայց այդքան տենց ազդեցիկ եք, տարածաշրջանում տենց ուժեղ ազդեցություն ունեք, մի թողեիք, որ Թուրքիան շրջապակման մեջ պահի Հայաստանը եւ գոնե մինչեւ 97-98-ը այդ շրջապակում թող չլիներ։ Չեմ կարծում, որ ամեն ինչը բարձր իշխանության վրա ճիշտ է։ Այո, այն որ տարածաշրջանում կա տրանսպորտային խնդիր, այն որ Հայաստանը ունի որոշակի խնդիրներ, սա նորություն չի։ Բայց դրա մեղավորը Հայաստանի Հանրապետությունը չի։ Դրա մեղավորը Թուրքիան է եւ դրա մեղավորը Ադրբեջանն է։ Հիմա անդրադառնամ Թուրքիային։ 93 թվականին կոպտորեն խախտելով միջազգային բոլոր նորմերը, Թուրքիայի Հանրապետությունը առ այսօր բլոկադայի մեջ է պահում Հայաստանի Հանրապետությունը։ Եվ Ադրբեջանի հետ ձեն-ձնի տված ամեն ինչ անում է, որպեսզի Հայաստանը դուրս մնա տարածաշրջանային ծրագրերից։ Չնայած չի հաջողվում։ Ինչ պետք է մենք անենք։ Մենք արեցինք քայլ, մեր երկրի առաջնորդը սկսեց հայտնի ֆուտբոլային դիվանագիտությունը, այսինքն առանց նախապայմանների հարաբերություններ հաստատել հարևան Թուրքիայի հետ, առանց նախապայմանների։ Ստորագրվեցին պրոտոկոլներ Ժնևում, դրանից հետո ավելի Ցյուրիխում, դրանից հետո Թուրքիան մերժեց եւ այսօրվա Թուրքիայի իշխանությունը շարունակում է ժխտողականության քաղաքականությունը, շարունակում է մերժել իր վրա դրված միջազգային պարտավորությունները։ Եվ պետք է այս ամբիոնից եթե խոսում ենք, պետք է հստակ իրերը կոչենք իրենց անունով եւ ասենք, որ թիվ 1 մեղավորը Թուրքիան է։ Հիմա անդրադառնամ Ադրբեջանին։ Ասում եք, վատ կլիներ, որ Ադրբեջանը եւ Հայաստանը տարածաշրջանային ծրագրեր անեն։ Շատ լավ կլիներ։ Բայց դուք դրա գինը չգիտեք որն է։ Մենք պատրաստ չենք այդ գինը վճարելու։ Մենք պատրաստ չենք միակողմանի զիջումների։ Շատ լավ գիտենք որն է։ Ու եթե ոմանք միգուցե պատրաստ են միակողմանի զիջումների, այսօրվա իշխանությունը Ղարաբաղի հարցը միակողմանի զիջումների պատրաստ չի։ Որովհետև Ղարաբաղում միակողմանի զիջումների գնալը դա նույնն է, որ մենք կորցնում ենք մեր ինքնիշխանության ամենալուրջ հատվածը։
Եվ մենք անգամ չի որ ասել ենք Հայաստանի Հանրապետությունը իր խնդիրներ Ադրբեջանին ցանկացածն է դա որպեսզի միակողմանի զիջումների գնանք եւ ասենք եկեք տարածաշրջանային ծրագրերի մասնակցենք խնդրում եմ այս ամբիոնը գոնե հարգենք եւ ասենք որ այո այսօրվա տարածաշրջանային անկայունության տարածաշրջանային տրանսպորտային անկայունության խոչընդոտների պատճառը Ադրբեջանն են եւ Թուրքիան Իսկ եթե այդքան իմաստուն էիք, այսօր մեզ խորհուրդներ մի տվեք, ժամանակին եղել եք եւ գոնե 5 տարի ժամանակ եք ունեցել, որպեսզի շրջափակումը դադարեցնեիք, ինչպես նաեւ հարցերը լուծեիք։ Մենք գնացել ենք այլ ճանապարհով, մենք չենք պատրաստվում ազգային եւ պետական շահերի միակողմանի զիջումների ճանապարհով աղբերանանք Թուրքիա եւ Ադրբեջանի հետ։ Մենք պատրաստ ենք առանձնախապայմանների հարաբերությունների եւ երկրորդը Ղարաբաղյան հարցում պատրաստ ենք բացառապես այն փաթեթին, որը հստակ կա 3 հիմնավոր սկզբունքների հիման վրա եւ այստեղ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը այլընտրանք ունենալ չի կարող։ Եվ խնդրում եմ այս ամբիոնից իշխանությունները մի մեղադրեք մի հարցում, որտեղ իշխանությունները ընդհանրապես կապ չունեն։ Հայաստանի իշխանությունները այնքան հարցերում թերություններ ունեն, որ կարող եք լիքը հարցերով մեզ քննադատել։ Բայց ես խնդրում եմ, որ գոնե այս հարցում դուք շատ լավ գիտեք, հարգելի պարոն, որ մեղավորը եւ պատասխանատուն դա Թուրքիան է ու Ադրբեջանը։ Իսկ այն ինչ որ ասես պարոն փոխնախարարը, այո, այդքան վատատես մի եղեք, ես չեմ կիսում ձեր վատատեսությունը, ես լավատես եմ Իրան-Հայաստան երկաթուղու կառուցման հարցում եւ լավատեսի ու վատատեսի տարբերությունը շատ լավ գիտեք։ Վատատեսը ցանկացած հնարավորության մեջ տեսնում է դժվարություն, լավատեսը ցանկացած դժվարության մեջ տեսնում է հնարավորություն։ Ես լավատես եմ եւ նույնը ցանկանում եմ ձեզ։